Սիրելի հայրենակիցներ, իմ մեջքի հետևում խուստուփն է։ Վճռորոշ պահերին հայության միասնականության խորհրդանիշը։ Մեր ժողովուրդը մեզանից միասնականություն է ուզում։ Միասնականությունն է, որ կբերի ուժեղ խաղաղություն։ Միասնականությունն է, որ կուժեղացնի մեր երկիրը եւ մեր բաժանված ազգը։ Պառակտումների ժամանակաշրջանը պետք է մնան անցյալում։ Այսօր Ուժեղ Հայաստանը հայտարարում է, որ մենք մեր դռները բացում ենք բոլոր նոր ուժերի առջև, որոնք ցանկանում են միավորվել եւ փոխել Հայաստանի ընթացքը, որոնք ցանկանում են ստեղծել ուժեղ Հայաստան։ Մենք կստեղծենք դաշինք Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ։ Միասին մենք կկարողանանք արդարացնել մեր ժողովրդի սպասելիքները եւ լուծել մեր ազգի առջև ծառացած խնդիրները, որպեսզի հետո 10 տարի հետո, 20 տարի հետո հետ նայենք եւ իմանանք, որ ճիշտ որոշում ենք կայացրել պառակտմանը վերջ տալով։ Ի գործ։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան։